Նաիրա Զորաբյանը համաձայն է սահմանամերձ գյուղերին հարկային եւ այլ արտոնություններ տալու օրենսդրական անհրաժեշտություն կա։ Կոմունալ վճարների զեղչ, արտոնություններ, կոմունալ ворոքման ջրի հարկերից, հողի հարկից ազատում։ Սահմանամերձ գյուղերի գյուղապետերն առաջարկել են օրենքում հոդված նախատեսել նաեւ գյուղապետարաններին որոշակի քանակի զենք տրամադրելու մասին։ Որևէ մեկը, որևէ այդպես հախնդրից ապահովագրված չէ, հաշվի առնելով թե ինչ սանձարձակ թշնամու հետ մենք գործ ունենք։ Նաիրա Զորաբյանը տեղեկացնում է, որ արդեն այդպիսի արտոնությունների օրենսդրական 3 նախաձեռնություն կա Նիկոլ Փաշինյանին, կառավարությանը եւ ազգային ժողովի 6 խմբակցություններին։ Պիտի օր առաջ, հենց առաջին նստաշրջանում սեպտեմբերին մեկնարկող այդ նախագիծը դներ շրջանառության մեջ։ Առաջին անգամ օրենքով կձևակերպվի սահմանապահ համայնք եզրույթը, ասում է Տիկին Զորաբյանը։ Օրենսդրական նախաձեռնություններից անտեղյակ Նիկոլ Փաշինյանը տարբերակում է սահմանապահ համայնքը սահմանամերձից։ Սահմանապահ տերմինը կիրառել հետևյալ կեր, որ այդպիսին համարել այն բնակավայրերը, որոնց վարչական շրջան սահմանները ներառում են Ադրբեջանի հետ Հայաստանի սահմանից մինչև 3 կիլոմետր հեռավորության վրա գտնվող բնակելի տներ կամ վարչական համայնքային նշանակության վարչական շենքեր։ Ինչու է ըստ պատգամավորի առաջացել սահմանապահ համայնքներին հարկային եւ այլ արտոնություններ տալու գաղափարը, որովհետեւ այնտեղ չեն ապրում խաղաղության առօրյայով։ Այգեպար գյուղում բազմաթիվ տներ ուղղակի ապակի չկա նրանց պատուհանին, որովհետեւ իմաստ չունի ապակի դնելը։ Այսինքն ինչ ամեն շաբաթով չես կարող նոր ապակի գնել կամ ապակի։ Ուղղակի ցելոֆանապատ է։ Հասա ինչ նշանակում, սա նշանակում է, որ այդ սենյակը տակացնելու համար ավելի շատ էներգիա է հարկավոր, քան սովորական ապակեպատ կամ ասենք եվրոպատուհան ունեցող սենյակը չէ։ Ընդդիմադիր պատգամավորը դիմել է կառավարությանն իրեն տրամադրել սահմանամերձ հենց այն գյուղերի ցանկը, որոնք 3 կիլոմետր հեռավորությունից գտնվում են թշնամու զինված ուժերի նշանառության տակ։ Կառավարության տված ցանկը ցնցել է պատգամավորին։ Ի զարմանս ինձ, կառավարությունը այդպիսի գյուղերի ցանկում նշել է Սյունիքի մարզի 26 գյուղեր, որոնք սահմանակից են ոչ թե Ադրբեջանի, այլ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության։ Պատգամավորն ասում է, որ կառավարությունը պետք է կողմնորոշվի, թե Հայաստանի որ գյուղերն են Ադրբեջանի հետ սահմանակից և որ գյուղերը ոչ։